Առաջին հեռուստաընկերությունում Մուշեղի Սախանյան, պարոն վարչապետ, նախորդ տարի Հայաստանում անցկացված նիստից հետո ՀԱՊԿ անդամները հրաժարվեցին դատապարտել Ադրբեջանի գործողությունները եւ համապատասխան հայտարարությունը չընդունվեց։ Հիշում ենք նաեւ, որ համարժեք արձագանք չեղավ նաեւ Հայաստանի երկու դիմումների վերաբերյալ եւ օրերս հայտարարվեց, որ Հայաստանում կանցկացվի ՀԱՊԿ խաղաղապահ զորավարժություն։ Խնդրեմ, մեկնաբանեք այս որոշումը եւ ինչ ժամկետների մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ այդտեղ մի փոքր թյուրում բռնում կա, որովհետեւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը արդեն իսկ ՀԱՊԿ միավորված շտաբին գրավոր տեղեկացրել է, որ մենք Հայաստանի Հանրապետությունում նման զորավարժություններ անցկացնելը այս իրավիճակում նպատակահարմար չենք համարում, եւ այդ զորավարժությունները Հայաստանի Հանրապետությունում ամեն դեպս այս տարի չեն կայանա։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի հետ մեր հարաբերություններին, այո, գիտեք, հիմնական խնդիրը ես էլի ուզում եմ, որ մենք հարցի նրբությունները ավելի լավ հասկանանք։ Խնդիրը, այո, ձեր ասածը լիարժեք ճիշտ է, կապված Ադրբեջանի գործողությունները դատապարտելու հետ, բայց ամբողջը չէ, որովհետև եւ իրականում այդտեղ էլ ես կուզենայի ավելի շատ մենք հարցին նայենք մեր տեսանկյունից, քան թե ուրիշների կամ ուրիշների դիրքորոշմանն էլ ուրիշների դիրքորոշումն էլ դիտարկենք կրկին մեր տեսանկյունից։ Հայաստանի Հանրապետության ձևավորման գործընթացում անկյունաքարային է եղել այն միտքը, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության անվտանգության ոլորտի թիվ մեկ դաշնակիցն է եւ անվտանգության երաշխավոր։ Եվ պիտի ասեմ, որ մենք նույնպես հարցը ընկալել ենք եւ ընկալում ենք այդպես։ Եվ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո մեր առաջնային մտահոգությունը եւ օրակարգը առաջին հերթին Ռուսաստանի Դաշնության հետ եղել է հետեւյալը, որ մենք մտահոգություններ ունենք, որ Ադրբեջանը ագրեսիվ գործողություններ կձեռնարկի Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի նկատմամբ, եւ սա եղել է Ռուսաստանի Դաշնության հետ մեր հաղորդակցության անվտանգային ոլորտի հաղորդակցության հիմնական թեմա։ Եվ իմ կարծիքով այդ խոսակցությունը եղել է շատ կոնկրետ, եւ այդ խոսակցությունների արդյունքում մենք ստացել ենք պաշտոնական հավաստիացում, հավաստիացումներ, որ Հայաստանի Հանրապետության սահմանները կարմիր գիծ են անվտանգության ոլորտի մեր դաշնակիցների եւ գործընկերների համար։ Երբ որ տեղի ունեցել 2021 թվականի մայիսի իրադարձությունները, Սոտխոզնավար հատվածի հայտնի իրադարձությունները, ներխուժումը Հայաստանի Հանրապետության տարածք, մենք բնականաբար նախկինում ձեր բերված պայմանավորվածությունների շրջանակում ակնկալել ենք կոնկրետ գործողություններ Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներից եւ անվտանգային ոլորտի մեր գործընկերներից, եւ ի պատասխան մեր հարցումների եւ դիմումների ստացել ենք դիտարկում այն մասին, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանները դեմարկացված չեն, եւ այս համատեքստում առաջացել է բովանդակային հակասություն։ Այդ դեպքում որտեղով է անցնում այն կարմիր գիծը, որը արդեն մենք միջպետական հարաբերություններում արձանագրել ենք, ինչպես քիչ առաջ նշեցի, եւ այս համատեքստում շատ կարևոր է դարձել այդ հարցի պատասխանը հետագա հարաբերությունների կառուցման համար։
Եվ այդ կարմիր գիծը դե յուրե գոյություն ունի, եւ դա հավաքական անվտանգության պատասխանատվության կազմակերպության հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին է մեր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Երևանում կայացած Գագաթա ժողովի ընթացքում մեր առաջադրած հիմնական խնդիրը այն է, որ ոչ միայն տեսականորեն, այլև մենք գործնական խնդիր ունենք ցույց դնելու և հասկանալու, թե որն է հավաքական անվտանգության կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Եվ մենք ասել ենք առանց այս գծի արձանագրման պաշտոնապես մենք որևէ այլ փաստաթուղթ, որևէ փաստաթղթի ընդունում չենք պատկերացնում։ Եվ սա է հիմնական բովանդակությունը, որ այսօր էլ շարունակում է մնալ սեղանին։ Այսինքն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության Երևանյան գագաթնաժողովը ավարտվել է, բայց խոսակցությունը չի ավարտվել։ Եվ դա շարունակում է մնալ մեր օրակարգային հարցը։ Եվ ավելին ասեմ, էլի մենք նույն այդ նիստերի ընթացքում, ինչ որ ես ասում եմ, այս ամեն ինչը խնդրում եմ արձանագրել, որ սա բավական երկար ժամանակ քննարկվել է և Հայաստան-Ռուսաստան ֆորմատով և հավաքական անվտանգության կազմակերպության ֆորմատով։ Հաջորդ հարցը հետևյալն է, օրինակ վերջին շրջանում Ադրբեջանը իր ագրեսիվ գործողությունները արևմտյան երկրների հետ հաղորդակցության ընթացքում բացատրում է հետևյալ կերպ։ Ասում է, որ մենք մտավախություններ ունենք, որ Հայաստանի Հանրապետությունը և Ռուսաստանի Դաշնությունը համատեղ ագրեսիվ գործողություններ են նախապատրաստում Ադրբեջանի նկատմամբ, և ահա մենք, այսպես ասած, կանխարգելիչ գործողություններ ենք ձեռնարկում։ Իսկ մենք բոլորս գիտենք, որ բնականաբար աբսուրդ է այդ մասին խոսելը, բայց մյուս կողմից, նաև Ուկրաինայի իրադարձությունների ֆոնին, այս խոսույթը որոշակի հետաքրքրություն է առաջացնում, և Ադրբեջանը հենց այդ նպատակով էլ արևմուտքում այդ խոսույթն է զարգացնում։ Եվ մենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին ուշադրությունը հրավիրում ենք այս փաստի վրա, արձանագրելով, որ նրանց ըստ էության չարձագանքման պայմաններում ստացվում է, որ Ռուսաստանի Դաշնության ռազմական ներկայությունը Հայաստանում ոչ միայն չի երաշխավորում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այլև ընդհակառակը սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության անվտանգության համար։ Եվ մենք այս փաստերից բնականաբար հետևություններ չենք անում, մենք առայժմ արձանագրում ենք այս փաստերը, և ընդ որում ես ուզում եմ ասել, որ տպավորություն չստեղծվի, թե մեր հարաբերությունների որևէ փուլում այս խոսակցություն տեղ չի ունեցել։ Այսինքն սա անընդհատ խոսակցություն է եղել, այլ բան, որ մենք հիմնականում աշխատում ենք և աշխատել ենք այս խոսակցությունները պահել աշխատանքային խորհրդապահական մակարդակով։ Հիմա հարց կծայքի ինչու եմ ես այս մասին հրապարակային խոսում։ Շատ մարդ պարզ մի պատճառով, որովհետև ես չեմ կարող թույլ տալ, որ Հայաստանի Հանրապետության հանրությունը տպավորություն ստանա, թե մենք մեր աշխատանքում, մեր բանակցություններում, մեր հարաբերություններում Հայաստանի Հանրապետության շահերին առնչվող որևէ հարց չենք հետապնդում բավարար չափով։ Եվ շատ կարևոր է նաև, որ մեր հանրությունը տեղյակ լինի, որ մենք այս թեմաներով ըստ էության ամենօրյա աշխատանք ենք տանում, և այդ աշխատանքը շարունակելու։